Настал час истины. Кишкана. 25. Помочь. Ադում քաշ չէ, Հաշապա ինչա, 300 դրամ։ Իշքանա։ Ես բան չեն անի։ ահա ոչ բան չունի։ Ները վերջացա։ Հալ գիլասներ։ Դավ դրանից մի հատ կարաս տանես։ Անա շուրջուրները հավայկած սպաղա։ Կոմպրտեսա։ Անենք մեր իրերը հանցնենք, մեր ճամփուկները հանցնենք, ուսանք ամենից Ուսում ենք։ Ուսում ենք։ Սա վայո։ Գնացի։ Հաջող ապրես շատ։ Կոկոկյոն։ Ներելի ինձ։ Կանն է։ Ինչեր։ Ես։ Ապես պրծանք։ Ես արդեն օդանավակայանում եմ ու սպասում եմ, որ գեյթը բացի, որ հասկանամ, որտեղ եմ սպասելու ինքնաթիռին։ Իրականում արդեն մնացել ընդամենը կես ժամ, բայց գեյթը դեռ առկա չի պատուհանի վրա, հենց որ չգիտեմ որտեղից պետք է ինքնաթիռ նստենք։ Հուսամ թռիչքը չի ուշանա։ Կամ էլ կարող ուշանա, որովհետև սենց տենից Վրաստանում պետք է սպասեմ մոտավորապես 11 ժամ։ Հենց որ ավելի լավ է Հայաստանում սպասեմ, քան Վրաստանում։ Ու вообще ինչի ակայցին է ինձ դեպի Վրաստան ինքնաթիռի տոմսառ է։ Ավելի լավ չէ մեքենայով կգնենք։ Այդքան այնտեղ չի սպես։ Հա, ի դեպ։ Կայցին ինձ տոմս առնելուց ձեռքի ճամպրուկ չէր գնել, այսինքն ներառված չէր տոմսի մեջ։ Հետո չէր ասել, որ պետքա նախորոք չեկին անեմ օնլայն։ Հետո չէր ասել, որ ինձ պետքա ճամփորդական ապահովագրություն։ Ես այդ ամենի համար բացի ապահովագրությունից հուսամ Վրաստանում չեն ուզի ճամպրուկի եւ օնլայն չեկինի համար, որը չէի անցել, ես վճարեցի 32-33,000 դրամ։ Լավ, ինչևէ, այդ ամեն ինչը կարևոր չի։ Կարևորը, որ ես եկուց վերջապես գրկելու եմ իմ ձագուկներին։ Սիրտս այսենց դմ։ Ոնց որ մի հավերժություն սպասես լինեմ այսօրվան։ Ժողովուրդ ջան, մոռացա ձեր հետ կիսվեմ, չնայած կտեսնեք վիդեոներում Արմինեն նկարել է, բայց տեսեք ինչքան բան հանեցի ճամպրուկից։ Գիտեք ինչի, որովհետև ես տանը կշեռք չունեի, չէի կարա կշռեի։ Ու ինձ ընդամենը հասնում էր 20 կիլոգրամ, բայց ես արդեն վերցրել էի 32 կիլոգրամ։ Լիքը համովություններ։ Ու մենք ճամպրուկից հանեցինք 2 շիշ գինի, 2 շիշ գարեջուր, գիլասը, կիլո 600 գրամ, էլ ինչ հանեցինք, շորերս հանեցինք, մի պալոչկա երշիկ հանեցինք, ունդեղ էլի լիքը բաներ հանեցինք, որ կարասեմ, դե պատկերացրեք 12 կիլոն դեից ենք հանել, 2 կիլոսնեղից ենք հանել, որ լիքը համով բաներ, որ առել էի քայցենի ու երեխեքի համար հանեցի, բայց քաղցրները չեմ հանել, քաղցրները սաղ պահել եմ։ Շորերս սաղ հանեցինք, շոր պետք չի կգնանք Չինաստան նորից կգնենք։ Որոշել եմ այսուհետ, երբ որ ես Չինաստանից գալիս եմ Հայաստան կամ Հայաստանից գնում եմ Չինաստան, էլ հետս շոր չտանեմ բերեմ։ Ամեն անգամ բերում տանում եմ ծանր։ Մի քիչ տխուր եմ, որ քայցենի գինիները հանել ենք, բայց դե ուսանքից կհասկանամ։ Բնականաբար կհասկանա ինքն է ինձի տոմս առը այդքան քիչ զանգում են եթե ինչ իմ ինքնաթիռը ուշացել է ուշանում է ժամուկես սկզբանե պետք է 11-ին թռնեինք բայց ժամուկես ուշացել է 12-ից կես նոր կթռնենք էդ էլ դեռ բարձ չի
Ամեն դեպքում մեկը պետքա Վրաստանում սպասեի այդքան երկար, նա Հայաստանում կսպասեմ։ Մեր թռիչքը նախատեսված էր 12:30, նույն սկզբանը 11-ին էր, հետո ուշացրեցին մինչև 12:30, հիմա 12:20 ու ընդհանրապես լուրջ չկա, էկրանին ոչ մի բան չկա գրած, ու մենք հարցնում ենք, ասում են մենք տեղյակ չենք։ Մնացել ենք սենց։ Շողջանի բաժանը 1:07 րոպե ու մենք նոր նստում ենք ինքնաթիռ։ Չգիտեմ երբ կհասնենք։ Արգիր ուղղորեն խնդրում ենք ձեզ զբաղեցնել տեղերը համաձայն նստեցման։ Սիրելի ընկերներ ջան, ես վերջապես Վրաստանում եմ։ 1:30 թռան, տենց 2:10-20 հասանք։ Մինչև 50 րոպե թռիչքը տևեց, մինչև հասանք վերև, ասեցին իջնում ենք շատ արագ։ Ամեն ինչ լավ էր, ինձնից ապահովագրություն չուզեցին, ոնց որ Երևանում էին ասում, որ կուզեն, բայց չեն ուզել, ամեն ինչ լավ է, հիմա ես եկել եմ արդեն մեկնման տեղը, այստեղ կսպասեմ մի քանի ժամ ու երեկոյան տենց 11-ի մոտերը կթռնեմ դեպի Պեկին ու առավոտ կհասնեմ, առավոտ չէ, Հայաստանի ժամով տենց մոտավորապես 10-ին 10:30, բայց Չինաստանում արդեն 2:40-2:30 կլինի։ Մի խոսքով ես սրտադրոք սպասում եմ այսօր երեկոյան ինքնաթիռ նստելուն։ Կնստեմ, կքնեմ, կզարթեմ արդեն Չինաստանում։ Իսկ հիմա ահավոր Քուրդիստանում եմ, ուզում եմ քնեմ, բայց նաև ծարավեմ, գնամ կամ ջուր գնեմ, կամ տեսնեմ եթե խմելու ջուր կա այստեղ վերցնեմ։ Ու շարժվենք առաջ, կամ էլ մի քիչ գիրք կկարդամ, քունս կտանի կքնեմ։ Ժողովուրդ ջան, մենք հասել ենք Սինդիան, Ուրումչի, այստեղ մնալու ենք երևի 1 ժամ կամ ավել ու գնանք Պեկին։ Ընդհանրապես տոմսը նենց էր գրված, որ միանգամից Թբիլիսիից պետքա գնայինք Պեկին, բայց փաստորեն պետքա գայինք Ուրումչին, ինչնեինք, ստուգվեինք, հետո նոր գնայինք Պեկին, որովհետև այդ ինքնաթիռի մեջ նաև կային մարդիկ, ովքեր գալիս էին ուղղակի Ուրումչի։ Մի խոսքով Ուրումչիում ենք եւ սպասում ենք գնանք դեպի Պեկին։ Նենց եմ սիրում Չինաստանի օդանավակայանները, բոլոր օդանավակայաններում կա խմելու ջուր, ուղղակի ապարատ կա, գնում լսնում ենք։ Ժողովուրդ ջան, ես արդեն Պեկին եմ, վերցրեցինք ճամպրուկը ու ինձ հետաքրքիր է ստուգել են թե չէ, որովհետև Ուրումչիում ասացին, որ ճամպրուկը պետքա ստուգեն բոլորին, էլի։ Հիմա չգիտեմ, իմը ստուգել են թե չէ, բայց հիմնականում երբ որ ստուգում են, վրան թուղթ են կպցնում, երևի չեն ստուգել։ Տեսնենք, գնանք տեսնենք ամեն ինչ տեղում է թե չէ։ Ժողովուրդ ջան, հասել է սնվելու հերթը։ Մի քիչ երես կառնենք, քանի քայցեն ստեղ չի։ Ես էլ շատ հոգնած եմ, ոչինչ։ Վրանք կոլա խմենք։ Մի խոսքով ես հիմա գտնվում եմ Պեկինի այրապորտում։ Հեսա երևի 2 ժամից կսկսվի արդեն բորդինգը։ Մինչև այդ կարելի է հաց կերած, հետո այս մազերը սքանդած, հետո լվացվել, շպարվել, որպեսի գեղեցիկ հանդիպել իմ երեխաների հետ։ Ինչու՞ չէ նաև քայցենի հետ, մարդես կարող օտինոքի շոցել եմ չընդունի։ Ժողովուրդ չեք պատկերացնում ինչքան շատ եմ սիրում ես Չինաստանի օդանավակայանները։ Համ նախ շատ մաքուր է, ամեն տեղ, մանավանդ սանհանգույցները, շատ հարմարավետ է, ամեն ինչ կա։ Plus դրան լիքը ուտելու տեղեր կան ու համեմատաբար բավականին մատչելի է, համեմատաբար մնացած օդանավակայանների։ Մի խոսքով ընտրությունը մեծ է, մատչելի է, բոլորին հասանելի է։ Մի խոսքով շատ հաճելի է, շատ եմ սիրում ստեղի օդանավակայանը։
Ժողովուրդան մնացել է ընդամենը 1 ժամ։ 1 ժամից ես նստում եմ ինքնաթիռ եւ եւս ժամ ու կես ու հասնում եմ Լիվեն ու հասնում եմ իմ երեխեքին։ Արդեն 4 ամիս է ես սպասում եմ այսօրվան ու ոչ միայն 4 ամիս ես դեռ Հայաստան չգնացած ես սպասում եմ այսօրվան։ Չգիտեմ երեխեքը ոնց կդիմավորեն ինձ, նույնիսկ չգիտեմ Թեոն ինձ կհիշի, չի հիշի, կգա մոտս թե չէ, բայց ես շոտ եմ կարոտել իրանց 4 ամիս առանց երեխաների, ոնց որ տեսակ հետ վարժված լինեմ մամայությունից, պետք է անհապաղ հետ գնալ և ստանձնել մայրական պարտականությունները և պարտավորությունները։ Այս զգացողությունները Ուրջ եմ ասում ոչ մի բառով ես չեմ կարող բացատրեմ, ոնց ասեմ, ոնց որ մժղները մտածելն են սրտիս մեջ, ստամոքսիս մեջ ու հիմա ինձ քրքրում են։ Այ այդ կորքի ինչ-որ տարօրինակ զգացողություն է։ Սենց զգացողություն մեկ էլ ամեն անգամ ունեցել եմ, երբ որ պետք է երեխաները ծնվեին։ Միլայի ժամանակով չեմ ունեցել, որովհետև առաջն է գզեր ու ես չէի պատկերացնում ուղղակի դա ինչպիսի զգացողություն է։ Լեոյի ժամանակով եմ ունեցել, որովհետև ես արդեն ունեի Միլայի փորձ ու ես անհամբեր սպասում էի Լեոյին, տեսնեի ինքը ինչպիսին է։ Ամես ինձ սիրունացել եմ, որ երեխեքս ինձ սիրում տենալ, մանավանդ Միլան, որովհետև ինքը շատ նրբանկատ երեխա է, ես հիշում եմ, որ իմ դեմքը դուրս էր տվել, ինչքան լացեց, թե մամաս էլ սիրուն չի, ու չասեց մամաս էլ սիրուն չի, ուղղակի ասեց, որ այդ բզուկները մամային չի սազում։ Էլ չեմ նկարելու, բայց էլ կնկարեմ արդեն հանդիպում պահը, գնացիք։ Ժողովուրդ ջան թռանք, վերջին թռիչքն է, ժամ ու կեսից, կտեսնեմ երեխեքիս, կտեսնեք։ Хочу мама去。你知道妈妈是什么吗？这个钱。那时候是没端奶酪了就回去了。给爸爸亲一个，给爸爸亲一个，呀，给奶奶亲一个，滚，给奶奶亲一个，哟，你选哪一个？奶奶给你亲一个，你给他亲。爸爸亲你。哎呀， Ժողովուրդ ջան, ես հասել եմ Լիվեն, հիմա եկել եմ ստեղ որ ճամպրուկը վերցնեմ ու իրանք արդեն դուրս եմ սպասում են։找妈妈，你找我干嘛？还弄一个这个头发，还能做法的。妈教你的。还不好意思。不好意思。这三给你亲一个，这三给你亲一个。飞了几个小时？飞了好几个小时，你说飞了几天了？咋了？你饿了？孩子饿了？啊，饿了。我亲这个妈妈，我亲这个。好。不行，去吃饭。这垃圾是你。
不知道说什么好，反正很开心。先回家吧，回去先吃点饭。可是回来了，终于回来了，你可是回来了，终于回来了，终于回来了，我累死了。